ամեն օր նայում ես մեր սթրիմները, ուզում ես խաղալ այն խաղերը, որով որ խաղում ենք մենք, բայց քո համակարգիչը թույլ է, GeForce ընկերությունը, GFN-ը մտածել են մի հատ շատ թույն բան, հենց այն մարդկանց համար, ովքեր որ ունեն թույլ համակարգիչ, թույլ notebook, թույլ Android, թույլ iOS, դուք ձեր լավ ինտերնետի հաշվին ձեր ամենավատ համակարգչով էլ կարող եք խաղալ ըստ թույլ խաղեր, որոնք են օրինակ Fortnite, Genshin Impact, Dota 2 եւ այլ տարբեր խաղեր։ Իսկ թե ոնց ուղակի մտնում եք նկարագրություններում gfn.am-ի տայքի հումով, ու դուք կարող եք մոտավորապես 100-ից ավել FPS-ով խաղալ ձեր ուզած խաղերը այդ թույլ համակարգչով։ Ու արդեն քո ուզած խաղերը խաղալու համար քեզ պետք չի լինելու նման թանկարոց համակարգիչ, ուղակի ուշադրություն էկրանին։ GFN-ը ունի 3 տեսակի բաժանորդագրություն՝ հիմնական, պրեմիում և ultimate։ Առաջին տարբերակի հիմնական բաժանորդագրությունը դա անվճար է։ Այնտեղ բացակայում է RTX-ի առկայությունը, խաղային սեանսը կարող է տևել մինչև 30 րոպե և խաղը սկսելուց առաջ դուք կարող եք բախվել հերթերին։ Պրեմիում բաժանորդագրության դեպքում գները և օրերը դուք տեսնում եք էկրանին, խաղը դուք սկսում եք խաղալ առանց հերթերի և Nvidia RTX տեխնոլոգիաներով։ Իսկ Ultimate բաժանորդագրությունը 30 օրով, այդ նշանակում է, որ դուք ամեն օր խաղալու եք խաղեր RTX 3080-ի ամբողջ ճզորությունը մեկ բաժանորդագրության մեջ։ Ինչ է այդ նշանակում, որ ուղղակի դուք ձեր լավ ինտերնետով ունենում եք RTX 3080-ը ձեր համակարգչի մեջ։ Այսինքն, ձեզ անհրաժեշտ է մենակ լավ ինտերնետ, թանկարժեք համակարգիչ հավաքելու կարիք չկա, խաղերը և ափդեյթները ներբեռնելու կարիք ընդհանրապես չկա, քանի որ ամեն ինչ արդեն պատրաստ է հզոր հեռակառավարվող սերվերների վրա։ Սերվիսում հասանելի են ավելի քան 1000 խաղեր, որոնցից 100-ը, ոնց ասեցի, անվճար են։ Ամեն շաբաթ GFN.am-ի կատալոգը թարմացվում է տասնյակ նոր խաղերով։ Ու ոնց գրված է կայքում, յուրաքանչյուր ոք ձեռքի տակ ունի հզոր խաղային սարք, պարզապես այդ մարդիկ դեռ չգիտեն դրա մասին։ GFN-ի շնորհիվ բացի սյուժետային խաղերից դուք կարող եք խաղալ նաև on-line խաղեր։ Ուղղակի այդ խաղերը դուք ունենում եք ձեր Steam-ի, Origin-ի կամ Epic Games-ի վրա, կպցնում եք GFN-ին ու արդեն ձեր ընկերների հետ կարողանում եք խաղալ այդ խաղերը։ Ձեր ընկերներին էլ անպայման տեղեկ պայք, որ կա GFN-ի նման կամպանիա, որի շնորհիվ որ դուք ձեր թույլ համակարգիչների վրա կարող եք քաշել ուժեղ խաղեր։ Ով ջան, բայց ի՞նչ ես անում։ Համակարգչի մեջ ունենալով Fortnite, ես ուղղակի GFN-ով մտնում եմ եւ ինտերնետի հաշվին խաղում եմ ես խաղը, կապ չունի քո համակարգիչի ինչ ժողովուրդը, ճիշտ ասենք շատ են շեշտում, բայց ոնց որ ասում ենք, բայց չենք հավատում, պիտի տենանք, որ հավատանք, հենա ես Fortnite-ը չունեմ, բայց ինտերնետի հաշվին օրը հանում։ Որս ինչ ուժեղ է, գրաֆիկին էլ է ուժեղ, որս է, դեքելակ մտնենք էկրանի մեջ։ Ամեն ինչը ֆուլ է, FPS-ը բան, մի գրամ լակ չկողակի ձեզ պետք է գրանցվել GFN-ում, որի լինկը նկարագրությունների բաժնում է և Sirius պրոմոկոդը, ապիսանյան գրած այդ պրոմոկոդը ձեզ տալու է 10% ձեռք։ Դեք գնացին կոմպի մեջ։ Գրաֆիկան բոմբ, FPS-ը բոմբ, ինչ որ լագեր չկա։ Մի անգամից ուրիշ ինչ էր կասկը։ Իս բառը չի ոնց է կա։ Ուրիշ ինչ լավ նա կա, հենց այս։ Դա քաշ են դիրո Fortnite։ Որան ուրիշ ինչ գրաֆիկա արա երթում եմ։ Որը սա դիզին ունի, հա, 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 լուկ է մար։ Հայր ճան, արդեն դուք ձեր թույլ համակարգչը ուղղակի մտեք գրանցվեք GFN-ում, առեք ձեզ համապատասխան փաթեթը ու ձեզ ցանկացած խաղը, որ միշտ ուզեցելեք խաղալ, բայց չեք խաղացել, արդեն կարող եք խաղալ։ Օրեսի դեպի չա։ Բոքշում հայր, ես ինձ ակտիվ շարժում եմ իր ամեն ինչը, դուք իրա պլավնիությունը FPS-ը զգացեք, ես զգում եմ։ Որ ես ուր հելա։ Արը մետ կոնը սիրում կիլանում չէ։ Նարկլոն չունի ես տեղ, պատարվելիցով։ Որ ես ինչ եմ ամզա։ Նայ, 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 տոգա կդրամ։ Հիշեցնեմ բոլոր այդ, որ Sirius 0723 պրոմոկոդը ձեզ կտա 10% ձեռք Ultimate եւ Premium բաժանորդությունների համար։ Դավայ, դավայ, լավ։ Ոբշեմ հայ, այս խաղը չկար այս համակարգչի մեջ, մենք ուղղակի ինտերնետի հաշվին մտերով խաղում ենք, վերսա ինտերնետի հաշվին լիքը թույն խաղեր ենք խաղում, արդեն ես վիդեոյի մեջ ասել եմ, որ կայքում
շաբաթական լիքը խաղեր են ավելա։ Եվ ձեր ուզած խաղերը դուք հաստատ կգտնեք այստեղ, որովհետև այստեղ իգիտեմ 1000-ից ավել խաղ կա։ Շատ կարևոր եւ հետաքրքիր բան, GFN-ը կարող է գործարկվել նաեւ հեռուստացույցով։ Այսինքն էլ ձեզ պետք չի գումար հավաքել, առնելու լավ համակարգիչ ուղակի առնում եք բաժանորդագրությունը ձեզ հարմար, ու այնտեղ առանց հերթերի, առանց սեանսների խաղում եք ձեր ուզած ցանկացած խաղը, մինչև 120 FPS ու 4K։ Ultimate-ի բաժանորդագրությունը 1 ամսվա համար դուք վճարում եք ընդամենը 7999 դրամ, եւ խաղերը կարող եք խաղալ 120 FPS։ Կրկնում եմ, կապ չունի թե ձեր համակարգիչը ինչ հզորությանը։ Պրեմիում փաթեթները դուք կարող եք ակտիվացնել թե 1 օրով, թե 1 շաբաթով, թե 1 ամսով։ Պրեմիում փաթեթի 1 օրը արժե 1199 դրամ, 7 օրը արժե 1999 դրամ եւ 1 ամիսը արժե 3999 դրամ։ Ասեք, որ իդեալական տարբերակ է։ Bravo GFN, Bravo GeForce։ Դե ինչ, էլ պարան մի կործեք, շտապեք, մտնեք gfn.am կայք, գրանցվեք, վերցնեք ձեզ հարմար բաժանորդագրությունը ու խաղակ մեր հետ միասին ամենալավ խաղերը։ Անպայման լայք դրեք այս վիդեոյի տակ ու անպայման բաժանորդագրվեք Sirius Gaming ալիքին։